ընտրություններին ում եք աջակցելու, որ քաղաքական ուժին։ Արժանավորին, ներկայիս վարչապետին։ Հույսերը բավականին մեծ են արած աշխատանքների, կատարած աշխատանքների արդյունքում եւս ես վստահում եմ վարչապետին։ Դե իհարկե ՔՊ-ին։ Ինչ հույսեր եք կապում նրանց հետ։ Շատ հույսեր։ Ամենակարևորը խաղաղություն։ Դեռ չեմ մտածել։ Միայն ՔՊ, ուրիշ ոչ մի ուժ։ Իսկ դուք ում եք աջակցելու ընտրություններին։ Ով որ խաղաղությունն է պաշտպանում։ Ձեզ ինչ։ Ընդդիմություն թե իշխանություն։ Էդ ես գիտեմ միայն։ Ճիշտ ասած, միանշանակ Նիկոլ Փաշինյանին բերել է Հայաստանի համար խաղաղություն, բարգավաճում։ Ես որպես շինարար աշխատում եմ Երևանում ու տարբեր մասնակցում ենք տենդերների ազատ, ապրել եմ 20 տարի Ռուսաստանի Դաշնությունում, հիմա արդեն Երևանում եմ եւ իմ հետ աշխատող տղաները այս պահին աշխատում են Երևանում, աշխատում, արարում են մեր երկրում։ Միանշանակ ես իմ ընտանիքով, իմ հարազատներով ընտրում ենք Նիկոլ Փաշինյանին։ Սամվել Կարապետյան։ Նոր անունները դրանք թաքնված հին անուններ են։ Ես երկրի ներկա իշխանություններին կաջակցեմ։ Սամվել Կարապետյան։ Նիկոլին, որովհետև Քյավառը, ես Քյավառցի եմ, Քյավառը անճանաչելի է դարձրել։ Իսկ առաջ որ հյուր էր գալիս Երևանից մեկ ամոթու, նոր կոյրուն աղբորն է եմ ասում, մինչև ստեղները ցեխիր։ Մորս թաղման օվտո չէր կարում գար։ Այսօր սրան չանենք ումն ա։ Քյավառ դու չեմ անում, գնացել եք թե չէ։ Անճանաչելի է։ Ոչ մեկին։ Բացի Քոչարյան, Սերժ, թալանջիներին հանած, Փաշինյանի մեր հարազատ ինքն է։ Դեռ չգիտեմ։ Այսպես փողոցով բարձրացեք, իջեք, ում էլ հարցնեք, ճիշտ է, կարող է լինեն մարդիկ, որոնք որ մի քիչ ուրիշ ձև խոսեն, անթերի մարդ գոյություն չունի, բայց որ այսօրվա մեր կառավարությունը անում է ամեն ինչ մեր հայ ժողովրդի համար, ընդհանուր մեր հայ ժողովրդի համար, դրանում կասկած չկա։ Ես քիչ առաջ ասեցի, մի քիչ վերև բարձրացեք, հա։ Երեք հարգանի մանկապարտեզ է կառուցվում, երևի մի 500 երեխաների համար։ Ոնց կարելի է այս կառավարությանը դեմ կանգնել, չեմ հասկանում։ Դա ուղղակի պետք է կույր լինես, ընդհանրապես, կույր։ Գործող վարչապետին։ Ռուս ասած ոչ մի ների։ Պարզ չի, Նիկոլ Փաշինյան։ Ես թազա մարդ եմ ուզում։ Հիներին ոչ մեկին։ Դա իմ գաղտնիք ա, թող ես էլ իմանամ։ Չեմ աջակցելու ոչ։ Միայն Փաշինյան Նիկոլին։ Միայն ու միայն, ուրիշ ոչ մեկի։ Բոլորն էլ լավն են, բայց հələ չեմ կարողացել ընտրեմ։ Ճիշտը որ ասեմ, ճիշտը էդ էր։ Մեր հարգարժան վարչապետ։ Չենք կարա բացաձայն ասել ինչի համար։ Նիկոլ Փաշինյանին ենք ընտրելու։ Ոչ մեկին։ Մեր թաղապետին, այսպես ասած, շատ գոհ ենք իր աշխատանքից, նախաձեռնություններից, կատարած աշխատանքներից։ Ամեն ինչ, ինձ թվում է, ամեն ինչ լավ է ընթանում, ամեն ինչ լավ է լինելու։ Ոչ մեկին։ Հավատ չկա, ոչ մեկին էլ չեմ հավատում։ Ներկաները լավ են էլի, ինչ է, լավ էլ ապրում ենք, լավ էլ օգնում են։ Չեմ հավատում որևէ մեկին։ Ոչ Սամվել Կարապետյան, Նիկոլն էլ չեմ կարող որևէ բան ասել։ Ես իմ մտափոխվում կարող եմ Նիկոլին դրեմ, ուրիշ ոչ մեկին։